Միդեմում ամբողջ երաշտական ինդուստրիան է, ձայնագրման ստուդիաներից մինչև վերավաճառողներ ու ստեղծագործողներ, այստեղ են բոլորը, ովքեր արվեստը վերածում են արդյունաբերության, ստեղծագործությունը բիզնեսի։ Sony ընկերությունն օրինակ առաջարկում է նոր սերնդի երաշտական թվային ֆորմատ, որը 100 անգամ ավելի մաքուր է, քան այն, ինչ այսօր լսում ենք։ Michael Jackson-ի երգը առաջարկում են սովորական 64 բիտով, հետո արդեն իրենց նոր ֆորմատով։ Այն, ինչ մենք առաջարկում ենք, մի քանի անգամ ավելի բարձր որակի թվային երաշտությունն է։ Գերմանական այս ընկերությունն առաջարկում է խտասկավառակների հատուկ տուփեր։ Մենք առաջարկում ենք հատուկ փաթեթավորում խտասկավառակների համար, դիզայնից մինչև արտադրություն։ Միդեմը երաշտական ինդուստրիայի մասնագետների համաժողով է։ Այստեղ օրինակ քննարկում են հեղինակային իրավունքի խնդիրները թվայնացման դարաշրջանում։ Տաղավարների հենց մեջտեղում պատվո երկրի Հայաստանի տաղավարն է, հայկական դասական ու ժամանակակից կատարողների մասին գրքերով ու ձայնասկավառակներով։ Ներկայացված է Կոմիտաս վարդապետը, այս տարի հրատարակված դիսկն նրա վերաբերյալ գրքերն է։ Ներկայացված են նաև արտ երկրում գործող մեր արվեստագետները, օրինակ Վերենկ Ալեքսանդր Սիրանոսյանի Մետամորֆոզ Տիգրանի, որտեղ ներկայացված է հայկական հետքա համաշխարհային օպերայում։ Հայաստանը ներկայանում է երաժշտության հայկական էլեմենտները հայեցակարգով։ Խորհրդանիշը նուրն է, պատկերված 4 տարբեր գույներով, որ խորհրդանշում են հողը, օդը, ջուրը և կրակը։ 1966 թվականից անցկացվող փառատոնին Հայաստանի մասնակցությունը պարունակում է 1 գլխավոր ուղերձ։ Հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի 4 հիմնական ուղություններից մեկը վերածնունդներ։ Եվ մասնակցելով Միդեմին, մենք ցանկանում ենք ներկայանալ ոչ թե ցեղասպանության զոհ ազգ, այլ որպես վերածնված ժողովուրդ։ Առաջկա 3 օրերին փառատոնի մասնակիցները առիթ կունենան տեսնելու հայկական երաժշտության բազմազանությունը, դասականից մինչև ռոք և իհարկե ջազ։ Երբ ասում եք ջազ, միանգամից ստանում է դեպի Միացյալ Նահանգներ, բայց կա նաև հայկական ջազը, որը տարբեր է։ Այն մաքուր ջազ չէ, այլ էթնիկ ազգային տարերով ինքնատիպ երաժշտություն։ Փառատոնի ընթացքում մասնակիցները ոչ միայն կընտրեն, այլև կլսեն հայկական երաժշտության մասին դասախոսություններով հանդես կգան ազգային երաժշտության հայտնի դասախոսները։ Ներկայացնելով այսինքն իրենց ակունքը, ավանդույթը եւ այսօրվա կենսականությունը, պիտի փորձենք ներկայացնենք մեր էության հնչեղության տեսակը։ Այսօրվա մշակութային աճի մեջ գտնվող շերտավորումները պետք է լինեն նաև բաց, պետք է լինեն նաև ակտիվ շփումների մեջ համաշխարհային մշակույթի համանման շերտերի հետ։ Միդեմը պաշտոնապես կբացվի շաբաթ, բայց երաժշտական շփումներն ու քննարկումները ամբողջ թափով արդեն սկսվել են։ Արտակ Ալեքսանյան, Լեոնիդ Սաֆրազյան, ԺԱՄԸ լրատվական, Կան,